մեր համայնքները այս հարցը բարձրացրել են եւ համայնքները եւ հասարակական կազմակերպությունները, պարոն Կարապետյանը անկասկած կհիշի, որ եւ համայնքների միությունը եւ ֆինանսիստների միավորումը, Աբովյանը, Հրազդանը, Վանաձորը այս հարցը միշտ բարձրացնում են։ Հիմա բարեբախտաբար մենք եկել ենք ընդհանուր համաձայնության եւ այս նախագիծը, օրենքի այս նախագիծը ներկայացրել ենք ազգային ժողով, կատարում ենք փոփոխություններ, որի համաձայն այլևս այդ այսպես կոչված պայմանական սեփականություն հանդիսացող հողամասի օտարումից առաջացած մուտքերը կհամարվեն որպես համայնքային մուտքեր եւ ամբողջությամբ կուղղվեն համայնքային բյուջեներ։ Ես իմ ներածական խոսքում, միգուցե այդ ներածական խոսքի որոշակի բաներ հիմա պիտի ասեի, որովհետեւ շատերին թերևս պարզ չեղավ ինչի մասին խոսք, տեսեք, եթե նույնիսկ դա համարվելա պետական սեփականության հող, ինչ որ մի արտադրական տարածքի տակի հողը, բայց փաստա, որ 96 թվականից հետո այդ հողի սանմակրումը, այդ հողի ճանապարհների լուսավորությունը, այդ ամբողջ տարածքի բոլոր կոմունալ կենցաղային խնդիրները, դրանք բոլորը լուծվել են համայնքի կողմից եւ շատ տրամաբանական է, որ այդ հողի օտարումը պիտի լիներ համայնքային բյուջեի մուտքման առման, որ մեր պետությունը ապակենտրոնացման քաղաքականությունը որդեգրել, այսինքն քաղաքական առումով էլ մեր հիմնավորումները անխոցելի են։ Միակ բանը, որ կարող էր լինել ժամանակին, որ այնուամենայնիվ պետական բյուջեի մուտք ենք տեղափոխում համայնքային բյուջեի, իմ ասած արգումենտները լրիվ հիմնավորում են, որ դա պիտի անել։ Եվ մենք խնդրում ենք ձեզ դրական արձագանքի դեպքում նույնիսկ մի փոքրել արագ այս գործընթացանը, որովհետև այնուամենայնիվ գործող օրենքի շրջանակում, հաշվի առնելով նաև մեր այսօրվա իրողությունները, կա որոշակի ակտիվություն եւ ներդրումային եւ ոգեվորություն, այսինքն հիմա հողերը մասնավորեցվում են, այդ արտադրական տարածքների տակի հողերը մասնավորեցվում են, արգուվաճարկներ են գնում եւ այս խոսքերը, որպեսզի կարելի լինի համայնքային բյուջեներով հաշվառել, խնդրանքը պիտի լինի, որ հնարավորինս արագ օրենքի նախագծին դրական իմաստով ընթացք տանք։ Շնորհակալություն, սա կարծում եմ շատ կարևոր քայլ է կրկին մեր ֆինանսական ապակենտրոնացման ընդհանուր քաղաքականության տեսանկյունից, որովհետև տարիներ շարունակ անընդհատ մեր միջոցները հիմնականում կենտրոնանում են պետական բյուջեում, կենտրոնական կառավարության կողմից կառավարվող բյուջեում, և համայնքներին մնում է շատ փոքր մասը, այս պահի գնահատականը մոտ 8%-ն է։ Դրա համար աստիճանաբար մենք մոտավոր թիրախը տեսնում ենք 25%-ը ապագայում, և այս քայլը մեկ աստիճանով մեզ մոտեցնում է մեր պատկերացրած հեռանկարին, երբ համայնքները ֆինանսապես կարողանան ավելի կայուն դառնալ։ Գույքերի տիրապետում է համայնքներում, բայց դրա համար գույքահար գողողի հարկ չի վճարում, ինչպես նշեցիք, այդ ճանապարհների կոմունալ ծախսերը համայնքն է կատարում, բայց տեղական ինքնակառավարման մարմինները եկամտահարկ վճարում են պետությանը, գույք ձեռք բերելուց մաքսազերծման համար վճարներ վճարում են։ Որքանով է սա ճիշտ էլ է, արտարածի չի կարելի էս բերել նույն հարթության վրա, որպեսզի տարբերություն չլինի պետության և թիմի համար։ Շատ լավ հարց տվեցիք, բովանդակային հարցը, ինչ խոսք, որ ինչ-որ մի պահի նրան կարծում եմ, որ պիտի գանք, համենայն դեպս հարկային օրենսգրքի, այսօր գործող հարկային օրենսգրքի քննարկումների ժամանակ օրակարգում այդ խնդիրը եղել է։ Դա մոտեցում է, որ այո, պետությունն էլ է տնտեսվարող և ինքն էլ իր գույքի համար հարկային պարտավորություններ պիտի գրի, ինչը կբերի նաև պետությանը որպես տնտեսվարողի ավելի էֆեկտիվ լինելու, ավելի սերմ գույք ունենալու, ավելի արդյունավետ օգտագործելու համար այդ գույքը։ Նու մոտեցումները տարբեր են, իրականում միջազգային փորձը տարբեր է, կարելի է տարբերակել, ասենք, ինչ տիպի պետական գույքերի, ինչ-որ մի մասը առանձնացնել, որոնք դուրս թողել է դաշտից, մնացածի համար անել։ Փաստ է, որ դա մեր օրակարգում կա, մենք մշտապես դա քննարկում ենք ու ինչ-որ հարմար պահի, նկատում եմ հարմար պահի բյուջետային ոսկերի հնարավորությունների գնահատման առումով հարմար պահի, կարծում եմ դրան մենք կանցնենք, որ ակտուալ լավ հարցը և իսկապես պիտի դրան գնալ, կարծես թե նույնիսկ մասնագիտական հանրությունում երկու կարծիք չկա, ուղղակի պիտի դա կարելի լինի անել, այսինքն մենք պիտի գնահատենք, թե ինչքան գույքի մասին է խոսքը և այս պարագայում մենք ինչքան ֆինանսական հոսքեր պետական բյուջեից կտեղափոխենք համայնքային բյուջե։ Եթե կարողանանք դրա ալգորիթմը տեսնել, եթե կարողանանք այդ տեղափոխումը մի կողմից հիմնավորել, որ համայնքային բյուջեում դրանք էֆեկտիվ կծախսվեն,
Նո ենթադրենք դա կանենք, բայց մյուս կողմից մենք պետք է հաշվի առնենք, որ պետական բյուջեից որոշակի ծախսեր, որոշակի միջոցներ, գնահատականը չեմ ուզում հիմա հնչեցնեմ, դրանք էական միջոցներ են, տեղափոխվեն համայնքային բյուջե։ Այս պարագայում մենք պետական բյուջեում խնդիրներ կունենանք։ Պատասխանը մոտեցումը դա է։ Շնորհակալություն պատասխանի համար։ Եթե մտածենք, որ ճիշտ չեն օգտագործի, համայնքապետերին անվստահություն պետք է հայտնենք, որպեսզի նրանք այլևս գործունեություն չունենան։ Իմ կարծիքով, բացի ռազմական նշանակության ունեցող ասենք զորամասերի տարածքներից և կույքից, մնացած բոլորը պարտավոր են հողի հարկ ու կույկահարկ վճարել համայնքին, ասենք հիվանդանոց է, այդ հիվանդանոցը բյուջե ունի, շահույթ է ստանում նույն քաղաքի բնակիչների սպասարկումից, եւ իմ կարծիքով ճիշտ կլինի, որ նրանք նույնպես հողի հարկ եւ կույկահարկ վճարեն, ինչպես ուրիշ սեփական հիվանդանոցը կամ ինչ որ բժշկական բանը սպասարկում իրականացնող կենտրոնը։ Կարծում եմ, այս հարցը կարելի է լուծել, որպեսզի մեր թիմերի բյուջեներն ավելանա, կարողանան իրենց սեփական միջոցներով ավելի մեծ աշխատանքներ կատարել։ Շնորհակալություն, ես ասացի, որ եթե նույնիսկ մտածենք, ես չասացի, որ իրենք էֆեկտիվ չեն լինի, ես ասացի, եթե նույնիսկ մտածենք, որ պետք է էֆեկտիվություն ապահովենք, ապա դա լուծելի խնդիր է թիմերի մասով։ Ես չկասկածեցի, որ կապահովենք։ Մյուս խնդիրը դուք մոտեցում եք ասում, պաշտպանական, էլի մոտեցում է, բայց կրկնում եմ, եթե մենք պետական բյուջեից ինչ-որ ռեսուրս տեղափոխում ենք համայնքային բյուջե, բոլորովին չքննարկելով համայնքների համար դրա անհրաժեշտությունը, ապա մենք պետք է դրա փոխարեն կարողանանք ասել, թե այդ ռեսուրսը ինչով ենք փոխարինում, էլի պետք է գտնենք ինչ ծախսեր են կրճատում պետական բյուջեում, որպեսզի կարողանանք այդ հնարավորությունը այնտեղ ստեղծել։ Հենց կթանք ձեր այդ միասին, իհարկե կարելի է այդ խնդրին անդրադառնալ։ Շնորհակալություն։ Եվ այստեղ, քանի որ մենք նաև մեր ապակենտրոնացման ընդհանուր քաղաքականությունը աստիճանաբար կտանի նրան, որ և կրթության մեջ, և առողջապահության մեջ մենք աստիճանաբար կունենանք ապակենտրոնացում, ես հուսով եմ, որ մոտ ապագայում մենք կտեսնենք նաև դպրոցները, հիվանդանոցները որպես համայնքային սեփականություն, և մասնակիորեն ձեր ասած խնդիրը դրա միջոցով էլ կլուծվի։